Սուրբ Հովհաննես Արաքյալի և Աստվածաբան Ավետարանչի Հայտնությունը, գլուխ 8-րդ. Յոթը հրեշտակներ, յոթը փողերով. Եվ երբ բացեց 7-րդ կնիքը, երկնքում լռություն եղավ մոտ կես ժամ. Եվ տեսա 7 հրեշտակներ, որ կանգնած էին Աստծո առաջ, և նրանց 7-ը փող տրվեց. Եվ մի ուրիշ հրեշտակ եկավ և կանգնեց խորանի մոտ, նա ուներ ոսկե խնկաման, և նրան շատ խունկ տրվեց, որպեսզի աղոտք մատուցի բոլոր սրբերին ոսկե խորանի վրա աթոռի առաջ. Եվ հրեշտակների ձեռքից խնկի ծուխը, ինչպես աղոտք սրբերի, ելավ Աստծո առաջ. Եվ հրեշտակը խնկամանը լցրեց խորանի կրակից ու այն գցեց երկրի վրա. Եվ եղավ որոտ, և ձայներ, և փայլատակում, և մեծ երկրաշարժ, և 7 հրեշտակները, որ ունեին 7 փողերը, պատրաստվեցին դրանք հնչեցնելու։ Առաջին 4 փողերը։ Եվ առաջին հրեշտակը հնչեցրեց փողը, և եղավ կարկուտ և հուր արյունով խառնված, և գցվեց երկրի վրա, և երկրի 1/3 մասը այրեց, և ծառերի 1/3 մասը այրեց, և ամբողջ դալար խոտը։ Փող հնչեցրեց նաև երկրորդ հրեշտակը, և մի բան, ինչպես մի մեծ հրդեհված լեռ, ընկավ ծովը, և ծովի 1/3 մասը արյուն դարձավ, և ծովային կենդանիների 1/3 մասը կոտրվեց, և կենդանի ինչ շունչ որ կար, ոչնչացավ։ Փող հնչեցրեց նաև երրորդ հրեշտակը, և երկնքից ընկավ մի մեծ աստղ, հրաբորբոք ինչպես ջահ, և ընկավ գետերի ու աղբյուրների 1/3 մասի վրա, և աստղի անունն էր դառնություն, և ջրի դառնությունից շատեր մեռան։ Փող հնչեցրեց նաև 4-րդ հրեշտակը, և զարկվեց արեգակի 1/3 մասը, լուսնի 1/3 մասը, և աստղերի 1/3 մասը, և խավարեց նրանց 1/3 մասը, նույնպես և գիշերվա 1/3 մասը։ Եվ տեսա ու լսեցի երկնքի մեջ թռչող հրեշտակի ձայնը, որ ասում էր բարձր ձայնով. «Վայ, վայ, վայ երկրի վրա բնակվողներին, երբ կհնչի նաև մյուս 3 փողերի ձայնը, որը պիտի հնչեցնեն հրեշտակները»։